Կարջան։ Տակ ինչ փորձենք։ Լավ, մի ոպե, հեսա։ Դու կարաս հրաժեշտ տաս, ասես ու մեն։ Ես մեկ մտածում եմ քո մասին, որ ընգնես փափուկ տեղ լինի։ Կարո՞ղ է Միրոն կուրսի այս Միրոյի առազգանը։ Չէ, չկա, գալ։ Սենց խնդիր եմ տալի։ Հիմա պատկերացրա, բանում ես, հովը ինձ տունն ես, ինչ վատտներ ունեն, չէ, հովը ինձ, ես ինչ աթորը, բայց պատկերացրա։ Բա հովոն ուրա։ Չգիտեմ, հովոն ինչ-որ սես դուրս ա եկել, պատկերացրա, հովոն ինձ տունն ես, մեկ էլ ձմեր պապին ա գալի, հա, պատկերացրա, հովոն ինձ տունը Այդ իա հարցը, հիմա պտի դու որոշես, այսինքն հետ խոսցնես, ջոգես, իսկական ձմեր պապնա, թե ուղարգել են։ Ձմեր պապը դու ես։ Չէ, չէ, չէ։ Կարողա Միրոնա։ Չէ, հեսա կտեն ես, հեսա։ Նստի։ Պատրաստ ես։ Գնացին։ Արի Jingle bells, jingle bells, jingle all the ways. Ողջույն իմ բալիկ. Ողջույն. Ասում եմ դու ով ես, արա։ Առաջ է իմ բալիկ, այլ սիրելի ձմեր պապ։ Լավ, սիրելի ձմեր պապ, դու ով ես, արա։ Տենց հա, պաստոր են, տենց կոպիտ, իմ փոքրիկ բալիկ։ Դու ոնց ես ես տուն մտել։ Ես մտել եմ դռնից, ով ոնց տուն մտել եմ դռնից։ Մեր դռները փագա։ Ուրեմն մտել եմ ծխնելուզից։ Երեք չառաջուրը ծխնելուզը գոքորը բետոնեց։ Հա, հիշեցի, ծեր մարդ եմ ես, ծեր մարդ եմ, տրապով եկա, տրապով։ Ուրեմն ձմեր պապ, չգիտեմ տրապով ես եկե թե չէ, բայց որ քեզ սենց պայես, տրապով հետ կետաս։ Տարբերակ է, տարբերակ է, սիրելի բալիկ։ Հիմա ինձ մի հատ բան ասա։ Ինչ։ Դու ինչով ես եկել, ով է քեզ բերել բաբշա։ Սովորաբար ձմեր պապը գալիս է Եղնիկով, Եղնիկն է բերել։ Եղնիկը թե Երեմը։ Չգիտեմ, սա Եղնիկն է թե Երեմը, չգիտեմ։ Լավ, ես քեզ ունեմ նվեր պատրաստած։ Մլը հանտենամ էտ ինչ նվերը։ Դե աֆեկտիվ, հիմա տենց իսկական նվեր չէ, օդի մեջ տենց։ Նվերը քեզ տալուց առաջ դու պետք է արտասանես։ Արտասանիր, որ այս գեղեցիկ նվերը տեսնում եք տամ քեզ։ Ուրեմն Սիրելի ձմեր պապ, դու ով ես Արա ջան։ Ես երևի տեղը չես բերում։ Բերում եմ։ Կարողա դու ուզում ես ձմեր տատիկ դառնաս։ Դժվար։ Գնաց բժիշկները ասեն տնտեսականորեն։ Արտասան եմ։ Այո։ Ինչ պետք է արտասան եմ։ Ինչ կկամենաս։ Խնդրեմ։ Ցանկացած ոտանավոր։ Նվերը պատրաստ։ Ցիտիկ ցիտիկ մոտալի, քեզ ծամ կորեք ու գալի։ Ես սարքի չի բրնում էլի, հա։ Լավ է։ Մարմնի չի բրնում էլի ձենը։ Հա։
Բայց մի րոպե։ Շարունակում եք, մալխաս, արի, արի։ Արի, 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 օգնության, չէ, աղբուր մեզ արի։ Արի, օգնեմ։ Միկրա, օտենց, սկրակել են անցածեր այմ, լը։ Ես նոր տարուց առաջ տվիկ սպանիկ իրար սարը։ Կալ։ Չեմ էլ հիշում ով է կենտանի։ Սարքիկ էլի, ոչ։ Չէ, նստեք էլ։ Նստեք։ Ես վերցրա։ Նստի։ Ես հայջու է։ Մեկ, մեկ։ Կալ, արիկ, իմա հաջորդ վիճակը խաղանք, հա։ Կալ, ուրեմ են, ատեղ… Եպեկտը Ես հովոն եմ, ես պետ չէ։ Չէ, կարենը մի թամ հովոյա։ Հովոն կուրսի է։ Ոչ մեկ չի կարար է հովոյին, ծավոտան եմ, չէ։ Համա ձանգեք հովոյին, դրան կուրսի է։ Հովոյի դիվիցիտա։ Բանը, կար, հիմա, մալխաս, հիմա խաղում ենք սեց Հովոյ դուք սենց մոտիկ եք ինոյում, միրոպը, չէ, չի կարա։ Մաքսիմում սենց, էլի, իտո ես վերջի դեպքերից էտո ուլը հարձականա։ Միրոպը, խնդիր եմ տալի, միրոպը։ Հավայ։ Խաղում ենք որոգայդ, բայց մանկական։ Եվեք Ապես, մյատ հարց ունեմ էլի, մալխասից պեջեն եմ ուզում չի տալի։ Ինչ էին մացել, ինչ հովոճան։ Ասում են, մի չէ հիմա ռետ ուզը հատնում։ Հովոճան, արի մարդասի խաղալիքները գողանանք։ Ինչ է? Խաղալիքները գողանանք մարդասի։ Չի, չի։ Բարգի չի պերջեն ինձ։ Չի, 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 չարսի, հլ տեսնեք ինք ինչ կարասի։ Հելնուկ մնացրեք, հինոյի կասեն։ Էրիկա… Միրոն… Էրիկա… Միրոն… Ես մեջ ադարնանում… Ես երս ներսում մեջ ադարնանում… Ամա… Սենչ շարունակեք երեխեքը մանկապարտեզից կիաստափեն… Կանգը… Բա բես բան ես… Հասիք, Հովոճան, մեն երեմը որ մանկապարտեզիցա։ Հառուր հիցումնինը։ Բայց մենք էտ թվերը չենք անցեղ ուրդ։ Զավենը ռուսական մանկապարտեզա գնում։ Զավենը։ Զավենը միատ վատ խասատ ունի։ Որը մեջ մանկապարտեզները փոխումը։ Չի հարմարվում, բարդ տղայա ինքը, բարդ մարդատ ես մանկապարտեզ մեր որորի փոխումը։ Այդ միատել էքսպերիմենտ անեք, հմ? Չէ, հելիկա, ժամանակ չկա։